Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Երևանի Պետական Բժշկական Համալսարանի համաճարակաբանության ամբիոնի դոցենտ, բժշկական գիտությունների դոկտոր Մերի Տեր Ստեփանյանին։ Բարև ձեզ, Տիկին Տեր Ստեփանյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Տիկին Տեր Ստեփանյան, նախ առնդառնանք Հայաստանի Հանրապետությունում համաճարակային իրավիճակին։ Մենք տեսնում ենք, որ COVID-ի թվերը համեմատական առումով աճում են, եւ նաեւ ունենք մեկ այլ վարակ, հա, իսպանյան սիբիրյան խոցի դեմ ենք պայքարում, հա, առհասարակ ինչ իրավիճակ է եւ ինչով եք պայմանավորում, որ թե ոչ շեշտակի, բայց այնուամենայնիվ ունենք աճ։ Նախ ասեմ, որ մենք ունեինք բավականին լավ համաճարակային իրավիճակ հունիս ամսին, այսպես ասած լուսավոր շրջան, որը կարելի էր օգտագործել եւ ավելի ինտենսիվ պատրաստվել, որովհետեւ այսպես թե այնպես համավարակը ակտիվ փուլում է եւ սպասելի էր վարակի հաջորդ ալիքը, այսպես ասած, բայց այնուամենայնիվ համաճարակային պրոցեսը ունեցավ իր բնականոն ընթացքը եւ մեր երկրում եւ աշխարհում, եւ այսօր գնում է ինտենսիվ բարձրացում, հիմնական ավելի ակտիվ մայրցամաքը այսօր ամերիկյան մայրցամաքն է, բայց եվրոպան հաջորդում է, աֆրիկյան մայրցամաքում կա ակտիվացում, այսինքն աշխարհը թևակողում է միտեղ երրորդ, միտեղ արդեն 4-րդ ալիք կորոնավիրուսային համավարակի։ Մենք համահունչ ընթանում ենք, մեզ մոտ կա թվերի բարձրացում, ունենք բավականին լավ իրավիճակ ակտիվ դեպքերի առումով 2000-ից մի փոքր ավելի, այսօր արդեն 4000-ից ավելի ակտիվ դեպք ունենք, եւ կա նաեւ աճի միտում ցավոք սրտի, եւ կա այսպիսի մի խնդիր այս պահին՝ վարակի երիտասարդայնացում։ Սա դիտվում է կապված թե շտամի փոփոխության հետ, թե չպատվաստվածների թվի ավելացման հետ, հատկապես երիտասարդների շրջանում, սա աշխարհում գրանցվող միտում է։ Ինչ վերաբերում է սիբիրյան խոցին, այո, ցավոք սրտի մենք ունեցանք, եթե չեմ սխալվում, 7 դեպք Գեղարքունիքի մարզում։ Սա զոոնոզ վարակ է, որը կենդանիներից է փոխանցվում մարդուն։ Սիբիրյան խոցը ունի շատ մի հետաքրքիր հարուցիչ այն իմաստով, որ այս հարուցիչ արտաքին միջավայրում առանձնանում նոմը խիստ կայունությամբ, անգամ հարյուրավոր տարիներ այս վարակի հարուցիչի սպորները կարող են հողում պահպանվել։ Ինչքան որ ես եմ տեղեկացված, հողից վերցված նմուշներում հարուցիչ չի անջատվել, սա բավականին լավ միտում է, այսինքն երկարատև ապագայում կարծում եմ դեպքեր չենք ունենա, բայց կենդանիների շրջանում կան, որոնք փոխանցվել են մարդկանց։ Սիբիրյան խոցը մարդուց մարդ անցնելու, մարդը համարվում է կենսաբանական փակուղի, եւ մարդուց մարդ այս օրնոց վարակը փառքաստու չի փոխանցվում։ Իսկ Տիկին Տեր Ստեփանյան, ի՞նչ հետևանքներ կարող է ունենալ սիբիրյան խոցը։ Սիբիրյան խոցը ունի բավականին ծանր ընթացք, երկրներ կան, որտեղ այն դասվում է հատուկ ուտանգավոր վարակների դասին, տվյալ դեպքերը մաշկային ձևն են, որոնց դեպքում մահաբերությունը այնքան բարձր չի, բայց կաբարթություններ կարող են արձանագրվել թե շնչառական համակարգի, թե աղիքային համակարգի կողմից, եւ այդ դեպքում արդեն մահվան հավանականությունը շատ ավելի բարձր։ Կան հիվանդություններ, Տիկին Տեր Ստեփանյան, որոնք որ սիբիրյան խոցի ընթացքում ավելի եսպես ծրվում են, չեմ կարող ասել, որ դրանք կզուգորդվեն իրար հետ, եւ սիբիրյան խոցը առանձին զոոնոզ ինֆեկցիոն հիվանդություն է։ Իհարկե շաքարային դիաբետի ֆոնի վրա ես կարծում եմ ավելի ինտենսիվ կընթանա, հաշվի առնելով վերականգնողական ֆունկցիայի նվազեցումը, իսկ սա մաշկային խոցերը առաջացնում, որոնք վերականգնման կարիք ունեն։ Տիկին Ստեփանյան, առնդառնանք COVID-ին, COVID-ի հետ կապված մենք բոլորս գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունը այս պահին ամենացածր ցուցանիշ ունեցող երկիրն է, որտեղ որ պատվաստումները այսպես ցածր ցուցանիշի վրա են, դա այլ կարելի է բացատրել հետևյալ մտքով, որ մենք ունենք Հայաստանի Հանրապետությունում տարբեր մասնագետներ, մասնագետները բաժանվել են երկու խմբի, հա, մի խումբը նշում է, որ պատվաստումները կարևոր են եւ դիմադրողականությունը են կարողանում ապահովել, մյուս խումբն էլ թեև փոքր խումբ է, բայց այնուամենայնիվ պարբերաբար համացանցում, հա, եթերներով առնդառնում են պատվաստանյութերի բացասական կողմին, հա, իրականում Տիկին Տեր Ստեփանյան, պատվաստումները, հա, ինչքանով են անվտանգ, հա, եթե այսպես նայենք նրանց վտանգավորության եւ անվտանգավորության աստիճանը։
Ուրեմն այդ երկու ճակատին անդրադառնամ, նշեմ, որ այսօր գոյություն ունի ապացուցողական բժշկություն, եւ ապացուցողական բժշկությունը ունի մեկ մոտեցում այս հարցին, մոտեցումը հետեւյալն է, որ առկա բոլոր պատվաստանյութերը իրենց կողմնակի ազդեցությամբ այնքան չեն, որպեսզի դրանց մասին երկմտանք առաջանա պատվաստվել թե չպատվաստվել։ Այսինքն միանշանակ դրանց կիրառումը խրախուսվում է, դրանք այս պահին ելք են ստեղծված համաճարակային իրավիճակից, եւ այն մասնագետները, ովքեր առաջ են քաշում դրանց կողմնակի ազդեցության վերաբերյալ պնդումները, ես կարծում եմ հանրային առողջության առումով այնքան էլ իրավացի չեն, ինչ իմաստով, որովհետև եթե մենք շարունակենք այս տեմպերով պատվաստվել, ուղակի մահերի թիվը, արձանագրվող մահերի թիվը լինելու է բավականին բարձր։ Իսկ հետ պատվաստումային անբարեհաջող դեպքերը, որոնք հնարավոր է, որ արձանագրվեն, դրանք տասնյակ հազար անգամ ավելի փոքր հավանականություն ունեն, եւ դրանց վրա կենտրոնանալով մարդկանց մեջ արհեստական վախ ու տարակուսանք ստեղծելը, կարծում եմ, հիմնավորված չէ։ Տիկինտեր Ստեփանյան, նրանք հիմնականում իրենց խոսքը հիմնավորում են, որ առհասարակ պատվաստանյութերը պետք է ինչ-որ որոշակի ժամանակահատված անցնեն, մեկը ասում է 10 տարի, մյուսը ասում է 12 տարի, եւ ըստ այդմ էլ նշում են, որ այս պատվաստանյութը չի անցել կոնկրետ ժամանակահատված, եւ ըստ այդմ էլ չի կարելի համարել, որ այն անվտանգ է։ Խնդրում եմ նաեւ որպես համաճարակաբան այս հարցին եւս անդառնալ։ Ուրեմն, այո, ընդհանրապես կա այդպիսի հասկացում, որ պատվաստանյութը մինչև կիրառման ներդնելը պետք է անցնի բավականին երկար փորձաշրջան, կլինիկական փորձարկումներ եւ այլն, բայց մենք ունենք արտակարգ իրավիճակ համավարակի տեսքով, եւ արտակարգ իրավիճակում կա այսպիսի հասկացություն, արտակարգ իրավիճակի թույլտվություն, այսինքն իրավիճակով պայմանավորված որոշ փուլեր արագացվում են, ոչ թե դուրս են մղվում, այլ ուղղակի ավելի մեծ ռեսուրս, թե մարդկային, թե ֆինանսական տրամադրվում է, որպեսզի այդ փուլերը լինեն ավելի արագ։ Ինչը եւ մենք տեսանք տվյալ պահին պատվաստանյութերի ստեղծման ճանապարհին, եւ փառք Աստծո, որ մենք այսօր ունենք այդ պատվաստանյութերը, այսինքն ունենք սպეციფიկ պրոֆիլակտիկա, ինչով կարող ենք պայքարել։ Իսկ ինչ վերաբերում է դրանց անվտանգությանը, ես կարող եմ այսօր ասել, որ միլիարդավոր պատվաստումներ են արվել, եւ համենայն դեպս մոտակա ապագայում այնքան չեն այդ հետ պատվաստումային անբարեհաջող դեպքերի թիվը, որ մենք դրանից ունենանք ինչ-որ վախ կամ տարակուսակ։ Այո, կան յուրաքանչյուր դեպքը իհարկե հանդիսանում է քննարկման առարկա, որպեսզի պատվաստանյութը ևս բարելավի եւ այլն, բայց այն, որ մենք ունենք այս պահին իրավիճակի կայունացում, եւ երկրները, որոնք ունեն բարձր պատվաստումային ընդգրկվածություն, այսօր արձանագրում են քիչ հոսպիտալացում եւ քիչ մահ, սա արդեն փաստ է։ Տիկինտեր Ստեփանյան, պատվաստանյութը այնուամենայնիվ չի ապահովագրում, չէ՞, որ կովիդով վարակվել չենք կարող։ Պարզապես պատվաստանյութը ապահովում է, որպեսզի կովիդով վարակվելու դեպքում ավելի բարվոք ընթացք ստանա հիվանդությունը։ Այո։ Տեսեք, մենք ունենք պատվաստանյութեր, որոնց կիրառման դեպքում նպատակ ունենք վարակի շրջանառության դադարի հասնել, հա, օրինակ պոլիոմիելիտի դեմ պատվաստումը նպատակ ունի, որպեսզի մենք այս ինֆեկցիան վերացնենք ընդհանրապես։ Դա կլինի երկրորդ վարակը բնական ծաղկից հետո, որը պատվաստումների միջոցով կվերանա։ Կարմրուկ կարմրախտ վարակների դեպքում ևս նպատակը վիրուսի շրջանառության դադարն է։ Կովիդի դեպքում մենք նման խնդիր չունենք։ Մենք ունենք խնդիր կանխել ծանր ձևերը եւ կանխել մահերը այս փուլում։ Հետագայում արդեն կգնանք ավելի լայն ընդգրկվածության, ավելի հզոր նպատակներ կդնենք մեր առջև, հա, բայց այս պահին նպատակը ծանր ձևերի եւ մահերի կանխարգելումն է։ Այսօր կովիդի դելտա շտամն է գործում, այդ շտամով վարակվելու դեպքում այդ նույն ախտանշաններն են իհայտ գալիս, թե այլ ախտանշաններ եւս կարող են իհայտ գալ։ Դելտա շտամը առանձնանում է նրանով, որ նախ ասեմ ինքը ձևավորվել է Հնդկաստանում, այլ կերպ անվանում են նաև հնդկական շտամ, եւ Հնդկաստանի այդ ինտենսիվ հիվանդացության վերելքը եւ բավականին ճգնաժամային իրավիճակը կապված մահերի հետ պայմանավորված էր հենց այս շտամով։ Այս շտամի առանձնահատկությունն այն է, որ ավելի ինտենսիվ է տարածվում, մոտ 1.5 անգամ ավելի ինտենսիվ է փոխանցվում, քան ալֆա շտամը, որը բրիտանական են կարելի կերպ անվանում։
Եվ այս տամի դեպքում մահաբերությունը նույնպես ավելի բարձր է, ավելի ծանր է ընթանում եւ հետեւաբար մահաբերությունն է բարձր։ Երկրորդ առանձնահատկությունը դելտա շտամի այն է, որ սնկային հիվանդությամբ կարող է բարթանալ, կարծում եմ լսել եք Սև Բորբոսեն անվանում ու կորմիկոզ, որը նույնպես բավականին մեծ հաճախականությամբ արձանագրվեց Հնդկաստանում, դեպքեր նկարագրված են նաև ասիական այլ երկրներում, Ռուսաստանում եւ այլն։ Ամենայն դեպս այս շտամի առանձնահատկությունը այս պահին այն է, որ ավելի ինտենսիվ է տարածվում, ավելի երիտասարդ տարիք է ախտահարում եւ հավանական բարդության։ Հայաստանի Հանրապետությունում ունենք այդ շտամով վարակ Ընդհանուր ձեզ չեմ կարող ասել, որովհետև շտամը տարբերակելու համար պետք է անցկացնել վիրուսի գենոմի սեկվենավորում, իսկ իմ ունեցած տեղեկատվությամբ այդպիսի հետազոտություն մենք չունենք։ Տիգինտեր Ստեփանյան, իսկ կրկնակի վարակման դեպքերը շատ են թե Գիտեք, աշխարհում այդքան շատ չեն, կրկնավարակի հաճախականությունը այնքան անհանգստացնող չի, որ մենք այս պահին շատ այդպես կենտրոնանանք, ձևեռենք այդ հասկացության վրա, բայց ամեն դեպքում հավանականություն կա։ Ընդ որում հավանականությունը ավելի մեծ է այն մարդկանց մոտ, ովքեր առաջին անգամ վարակը տարել են ավելի թեթև կամ անախտանիշ, երբ իմուն համակարգը այդքան ինտենսիվ չի արձագանքել։ Կան հիվանդություններ, Տիգինտեր Ստեփանյան, որոնք անհամատեղելի են պատվաստանյութերի հետ։ Գիտեք, դրանք որպես այդպիսին հիվանդություն, որը անհամատեղելի այս պատվաստանյութի հետ, ես չեմ կարող ձեզ ասել, պատվաստանյութը հակացուցվում է այն դեպքում, եթե տվյալ պատվաստանյութի առաջին դեղաչափի ժամանակ մարդը ունեցել է ծանր ալերգիկ ռեակցիա։ Մնացած վիճակները ժամանակավոր հետաձգման պատճառ կարող են դառնալ, եւ այս վարակի առանձնահատկությունն այն է, որ ինքը բավականին ծանր ընթանում է հենց քրոնիկ հիվանդություններ ունեցողների շրջանում, այսինքն ինքն մեր թիրախը պատվաստման առումով հենց պետք է լինեն քրոնիկ հիվանդները, ու մահվան եւ ծանր դեպքերի հավանականությունը ավելի մեծ է։ Մենք լսում ենք, որ պատվաստանյութերը նաեւ տրոմբոզ են առաջացնում, այդ տրոմբոզ ունեցող հիվանդները կարող են պատվաստել հանգիստ։ Տեսեք, տրոմբոզ այսպես ավելի ճիշտ է ասել արյան բարձր մակարդելիություն ունեցող մարդիկ, բայց ապացուցված չէ, որ ի սկզբանե բարձր մակարդելիություն ունենալը հիմք է հանդիսանում, որպեսզի մարդը հետագայում ունենա կովիդի բարդություն, պատվաստանյութից հետո բարդություն, եւ չկա նախորոք որևէ կոագուլոգրամա հանձնելու անհրաժեշտություն, որպեսզի մարդը ստուգի արյան մակարդելիություն, այսպիսի ցուցում եւս չկա։ Այդ դեպքերը այնքան հազվադեպ են եւ չկա օրինաչափություն, այսպես ես ասեմ, թե ում մոտ կլինի։ Ավելի հաճախ դրանք լինում են երիտասարդ տարիքի կանանց շրջանում, բայց դեպքերի հաճախականությունը այնպեսին չի, որ պատճառը հետևանքային որևէ կապ ստեղծելու այս պահին հնարավորություն տա։ Տիգինտեր Ստեփանյան, ուզում էի նաև որպես համաճարակաբան ձեր գնահատականը, ձեր մեկնաբանությունը Կավասակի հիվանդության հետ կապված, այդ հիվանդությունը կարծես թե նոր է եւ ստերության այդքան էլ հետազոտված չէ, ամեն դեպքում մասնագետներն են նշում։ Մենք Հայաստանում փառք Աստծո այդքան դեպքեր չունեցանք, եզակի դեպքեր ունեցանք երեխաների շրջանում, այնուամենայնիվ ինչ գիտեք այդ հիվանդության մասին եւ որքանով է վտանգավոր, ինչ հետևանքներ է թողնում երեխաների մոտ։ Կավասակի հիվանդությունը ի սկզբանե կովիդի համավարակի փուլում խոսվեց, որ երեխաների մոտ ծանր ընթացքը կովիդի բերում է կավասակի հիվանդու սինդրոմի, այսպես ասած։ Սա համակարգային բորբոքային պատասխան է, որը ավելի հաճախ լինում է երեխաների շրջանում։ Հայաստանում դեպքերի թիվը չեմ կարող ձեզ կոնկրետ ասել, բայց ամենայն դեպքում այդքան մեծ թվով չի արձանագրվել, ցավոք սրտի դելտա շտամի դեպքում սրա հավանականությունը ավելի բարձրանում է։ Եվ ամեն պետք է զգոն լինել, որպեսզի մենք չունենանք դեպքերի ավելացում։ Տիգինտեր Ստեփանյան, եւ ամփոփելով մեր զրույցը, ի՞նչ անել, որպեսզի հատկապես ամռան շրջանում, երբ ինֆեկցիաները այսպես տարածված են, տարատեսակ ինֆեկցիաները, ի՞նչ անել, որպեսզի զերծ մնալ ինֆեկցիաներով վարակվելուց։ Սա իմիջիալը շատ դժվար հարց է, ընդհանրապես ինֆեկցիաներով վարակվելուց զերծ մնալ ինչպես անել, կոնկրետ վարակների դեպքում, որոնց դեմ մենք ունենք պատվաստանյութեր, իհարկե պատվաստվել, իսկ ընդհանուր առմամբ դա ձեռքերի հիգիենան է, կովիդի դեպքում մնում է ակտուալ դիմակներ կրելը եւ սոցիալական հեռավորություն պահպանելը, որի մասին ցավոք մենք մոռացել ենք,
բայց արդյունքում ունենալու ենք դրա հետևանքը եւ հիվանդացության բարձրացում եւ կոչ եմ անում գոնե փակ տարածքներում զգոն լինել եւ շարունակել դիմակ կրել եւ մեծացնել պատվաստումային ընդգրկվածությունը։ Մեր երկու դեղաչափով լիարժեք պատվաստում ունեցողների թիվը 30,000-ից մի փոքր ավելի է, սա շատ փոքր տոկոս է, իսկ մեկ դեղաչափը, որը 100,000-ից անց է այս պահին, չի տալիս լիարժեք պաշտպանություն, հա։ Ամեն դեպքում ճիշտը պատվաստվելն է եւ խորհուրդ եմ տալիս ինչքան հնարավոր է շուտ պատվաստվել։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարումը Երևանի պետական բժշկական համասանի հակմաճարակաբանության ամբիոնի դոցենտ Մերի Տեր Ստեփանյան։